Բարև ձեզ։ Ուրեմն պարզվում է մեր stringify json-ը, որը ստեղծեցինք նախորդ վիդեոյում, երկու օրենք բաց ենք թողել, որը ուզում եմ ես լրացնենք։ Ուրեմն ինչ օրենքներ ենք բաց թողել։ Նախ եւ առաջ եկեք ուշադրություն դարձնենք մեր տեստավորման data-ին, հա, այն data-ն, որը մենք որով մենք ստուգում ենք, թե json-ը stringify-ը հավասարա մեր ստեղծված stringify json-ին։ Ին մեջ կար դե զանգվածներ, օբյեկտներ, տեքստեր, թվեր, բայց ուրիշ արժեքներ, որի մասին մենք մտածել ենք, որի մասին մենք սովորել ենք, իրականում իր մեջ չկար։ Այսինքն, այս տեստը թեություններ ունի։ Ինքը չի տեստավորում բոլոր արժեքները, այլ միայն մի քանիսը, հա, boolean-ը, թիվը, տեքստը, զանգվածը եւ օբյեկտը, undefined-ը, null-ը եւ այլն։ Դες որ եկեք ավելացնենք a-ը թող լինի null, being թող լինի նեն։ Եկեք տեսնենք այսքանը, երբ որ մենք անցկացնում ենք json.stringify-ով եւ մեր ֆունկցիայով, նույնն է ստացվում, թե չէ։ Նույնն է ստացվում։ Շատ լավ, օքեյ, ուրեմն null-ը եւ նեն-ը ճիշտ ենք հասկացել։ Իսկ եթե մենք ասենք c undefined, այդպես, հիմա նույնն է, նույնը չէ։ Ինչու՞։ Եկեք բացատրեմ։ Որովհետեւ երբ որ json.stringify-ը աշխատում է եւ հանդիպում է մի զույգ, որի արժեքը undefined է, ինքը ընդհանրապես այդ զույգին հանում է գցում աղբ։ Ինքը չի օգտագործում դա իր JSON-ի մեջ, ոնց որ անտեսում է ուղակի։ Նենց որ որպեսի մենք էլ նույնն անենք, եկեք ստեղ, որտեղ որ մենք ուրեմն բանալիներով օբյեկտի պատտվում ենք եւ տեղ ֆիլտրացնում ենք բոլոր բանալիները, ում արժեքը ֆունկցիա է, չէ՞, այստեղ։ Եկեք նաեւ ֆիլտրացնենք բոլոր բանալիները, ում արժեքը undefined է։ Հետևաբար մենք ունենանք նույն օրենքը։ Նենց որ եկեք ասենք, ուրեմն function չէ եւ ուրեմն input key-ն, այսինքն արժեքը հավասար չի undefined։ Հիմա տեսնենք երկուսը հավասար են թե չէ։ Այո, հավասար են։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք երբ որ մեր object-ը տեքստավորում ենք JSON-ի ենք ենթարկում, հա, JSON-ի ենք վերածում։ Մենք բանալիները այդ object-ների ֆիլտրացնում ենք ու հանում ենք բոլոր բանալիները, որոնց արժեքը կամ ֆունկցիա է, կամ undefined է, ու պահում ենք մնացածը։ Եվ այդ մնացածի վրայով հետո պատտվում ենք եւ ստեղծում ենք այդ տեքստերը, որոնք որ հետո կպցնում ենք իրար։ Օքեյ, այդ մի հարցը լուծեցինք։ Երկրորդ մի հատ փուճուր դետալ, որի մասին իրականում ես տեղյակ չէի։ Նայեք ստեղ։ Եթե մենք ունենք մի հատ ինչ որ մի անուն, որը հղում է դեպի զանգվածին, չէ՞, եւ եկեք զանգվածի մեջ դնենք ինչ որ արժեքներ 1 2 3 4, չէ՞։ Եթե այս զանգվածի մեջ կա undefined, այսպես պարզվում է, որ երբ որ ինքը վերածվում է JSON-ին, այս undefined-ը դառնում է null որպես text։ Ես չգիտեի, քանի որ մենք այդ օրենքը չունենք այս պահին, հիմա ես աշխատացնեմ, կտեսնենք, որ json.stringify-ը ու մեր stringify json-ը նույն արդյունքը չեն տա։ Աշխատացնեմ, տվեց false, խնդրեմ։ Այսինքն, որպեսզի այս undefined-ը մեր կոդի մեջ վերադասնի true, մենք ինչ կարող ենք անել։ Մենք կարող ենք պատտվենք բոլոր անդամներով զանգվածի եւ եւ ստուգենք, եթե անդամը undefined չի, պահենք իրեն։ Եթե undefined է, դարձնենք null։ Okay? Okay, այսինքն մենք պետք է զանգվածից ստանանք մի հատ ուրիշ զանգված, որտեղ որ բոլոր undefined-ները դարել են null։ Ինչպես դա կարելի է անել։ Եկեք գանք ստեղ եւ ընդհանրապես միջև ֆիլտր անելը, եկեք map անենք։ Map, որտեղ որ մենք ինչ ենք անում, ստեղ ստանում ենք մի հատ արժեք val եւ ստուգում ենք, եթե val-ը undefined է, վերադարձնում ենք null։ Մնացած բոլոր դեպքերում պահում ենք այդ նույն արժեքը։ Հիմա եթե աշխատացնենք, խնդրեմ true, այսինքն մենք այդ օրենքը հիմա մտցրեցինք մեր լոգիկայի մեջ։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս սա, եկեք արդյունքը մի հատ alert անենք, որպեսզի տեսնենք։ Եթե մենք alert անենք json.stringify այս զանգվածը, նայեք ինչ կվերադարձնի, որ հասկանաք ինչ եմ ասում։ Run անենք։ Խնդրեմ, 1 2 null 3 4, տեսնում եք, այդ օրենքն է, որ մենք բաց էինք թողել մեր լոգիկայի մեջ։ Ու քանի որ մենք հիմա ավելացեցինք այդ map ֆունկցիան, որը բոլոր undefined-երին վերածում է null,
մեր կոդն էլ է նույն ձևի աշխատում։ Այսինքն, եթե ստեղ stringify json-ի տեղը կանչենք մեր stringify json ֆունկցիան, խնդրեմ, ստանում ենք նույն արդյունքը։ Եվ հետևաբար, ուրեմն մեր գրված ֆունկցիան աշխատում է նույնպես, ինչպես որ json.stringify-ը։ Հիմա ստեղ շատ կարևոր ոնց որ դաս կա սովորելու, հա, բոլորիս համար։ Դասը հետևյալն է, որ երբ որ մենք կոդ ենք գրում, շատ կարևոր է խորը մտածել, թե ինչպես ենք տեստավորելու այդ կոդը, որպեսզի հստակ իմանանք, նա ճիշտ է աշխատում։ Այս օբյեկտը, որով մենք տեստավորում ենք, հա, ինքը բոլոր արժեքները չէ տեստավորում, ինքը տեստավորում է դե տեքստային արժեքներ, զանգված, չէ՞, այլ ինչ կար ստեղ, թիվ կար, boolean արժեք կար, չէ՞, բայց իրականում մենք գիտենք, որ կան նիքը ուրիշ արժեքներ, օրինակ undefined, null եւ none, որի տեստավորումը այստեղ չկար։ Հետևաբար, քանի որ այդ օրինակները բացակայում էին մեր տեստավորման կոդի մեջ, մեր data-ի մեջ, մենք բաց թողեցինք մի օրինակը եւ հետեւաբար ստեղծեցին կոդ, որը 100% ճիշտ չէր աշխատում։ Նենց որ պետք է սա ընդունել որպես դաս եւ ապագայում մի շատ խորը եւ ուրախadir մտածել, թե հերիք չի, որ մենք ոնց են գրելու կոդը, որպեսի աշխատի։ Նաեւ պետք է հասկանա, ինչպես պետք է տեստավորել այդ կոդը, որպեսի հստակ իմանանք, որ մեր կոդը աշխատում է ճիշտ եւ առանց թերությունների։ Հույսով եմ սա հետաքրքիր էր, հույսով եմ սա պարզ էր, մենք շուտով կհանդիպենք։ Առաջ